Օլյա Իոսիֆովան շուրջ 30 տարի Գարեգին Նժդեհի փողոցի նախկին հանրակացարանում է ապրում։ Գյումրու համայնքապետարանի բնակ կոմունալ և շրջակա միջավայրի պահպանության բաժնի աշխատողներից է, փողոցների մաքրմամբ է զբաղվում։ Կիսականդ հանրակացարանը պարբերաբար փլուզվում է, սակայն շենքից հեռանալ չի պատրաստվում, գնալու տեղ չունի։ Ընդրի տարան մի անգամ էս ծննդատունը, դա ինչ որ իր հանրակացարանն ա, ինչ այս ծաղկեմի վրա։ Այդտեղ սրա փոքր սենյակ, երկու հատ կոյկայի դրած, մի հատ էս չափսի սեղաններ, մի հատ էլ նեղոց են գաջրով, ես ընտանիքավոր եմ։ Ասում եմ, մեր երեխեքս գալիս են, թողնես են, գալի փեսայի աղջիկա, տղայա, ուտեղ քնեն։ Յոլա գնա, մինչև տեղը կանեն, է որ տանքցին դել ուտի ջոլայթա։ 90-ականների վերջին տեքստիլ կոմբինատի լուծարման ժամանակ ստեղծվել էր լուծարային հանձնաժողով, որից մասնավոր անձինք գնել են հանրակացարանի շենքը։ Անցած տարվա դեկտեմբերին Գյումրու համայնքապետարանի կողմից մի հատվածի քանդման թույլտվություն է տրամադրվել։ Սեփականատերը պարտավորվում է 14 ամսվա ընթացքում ավարտել աշխատանքը։ Բնակիչները կամ անօթևանի կարգավիճակ չունեն, կամ ժամանակին հրաժարվել են իրենց հասանելիք բնակարանից։ Վերջին փլուզումից հետո փրկարարները խոսեցին վտանգի մասին ու բնակիչներին հորդորեցին շենք չմտնել, սակայն ընտանիքները չեն հեռացել, շարունակում են ապրել իրենց սենյակներում։ Հա բլելա, հա ստեղ ենք, հա բլելա, մենք էստեղ ենք, ուրիշտեղ չենք գնացել։ Դուրս եկել ենք բլելու վաղ, բայց հետո ներս ենք մտել։ Վերջին անգամ էլ որ եղավ փլուզում, էլի դուրս եկավ, նորից եկել ենք շարունակում ապրել։ Հա։ Ինչեք տեղավոր են։ Когда дождь капает сильно. А так, конечно, страшно спать. Днём то кое-как можно с комнаты в комнату посидеть, поговорить, а ночью страшно, опасно. Ночью. Куда бежать, если завалится? Валится, на голову падает. Писала заявление, вот я только не помню, в 2008 или 2009 году заявление на квартиру. Ходила, нету квартир. Տատյանա Պերետյական Գյումրու տեքստիլ կոմբինատում է աշխատել։ Ուկրաինայից Հայաստան է եկել 73 թվականին։ Մի քանի անգամ համայնքապետարան է դիմել մեկ սենյակ ստանալու խնդրանքով։ Օրեր առաջ տեղեկացել է, որ տանիք կունենա, իրերն է հավաքում։ У меня одна комната, ну небольшая, такая как это. Там работаю на широкаце. Поэтому я туда каждый день почти захожу. Այս հանրակացարանի 4 ընտանիք սենյակ կունենան Շիրակացի փողոցում գտնվող շենքերից մեկում։ Այժմ այնտեղ նորոգման աշխատանքներ են ընթանում։ Համայնքապետարանը կփորձի բոլորի խնդիրը լուծել։ Հանրակացարանի մյուս բնակիչներին այլ տարբերակներ են առաջարկվելու։ Նազելի Էլբակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր